Իսկզբանե մենք շատ լավ գիտենք այս հարուսված քրեական գործի բուն իմաստը, որը հենց սկզբից հայտնի էր, որ քաղաքական է, այսինքն քաղաքական իշխանությունը մինչև քրեական գործերի շարք սկսելը, իսկզբանե քաղաքական նպատակը հայտարել էր, որ սահմանադրական դատարանի ինչ որ փոփոխություններ են, սահմանադրական դատարանի նախագահից սկսած։ Հետևաբար բոլոր այն գործողությունները, որոնք իրենց մեջ կպարունակեն իրավական որոշակի հիմնավորումներ, այնուամենայնիվ ելնում են քաղաքական նպատակից։ Հետապնդումները արդյոք քրեական են, արդյոք իրավական են, թե քաղաքական, պարզ ուղղակի ասեմ, կարելի է շատ հեշտ հասկանալ։ Իրականացված գործողությունները արդյոք իրավական էին, արդյոք իրավաչափ էին, թե ոչ։ Եթե իրավաչափ չէին, իրավական չէին, հետևաբար քաղաքական էին։ Իսկ արդյոք դրանք իրավաչափ էին, իրավական էին։ Սկսած քրեական գործի ամենաառաջին փաստաթղթից, քրեական գործ հարուցելու որոշումից, որը հարուցվել էր 314-րդ պաշտոնյական կեղծիքի, հա, քրեական օրենսգրքի պաշտոնյական կեղծիքի հոդվածով, ոչ իրավաչափ գործողություն էր, այսինքն քրեական գործ հարուցելու որոշումը չէր կարող գոյություն ունենալ, այն պարզ պատճառով, որ համաներման մասին օրենքի երկրորդ հոդվածի 5-րդ մասի առաջին կետով նախատեսում է, որ քրեական գործ չպետք է հարուցվի այն բոլոր արարքների դեպքում, որոնք նախատեսում են մինչև 4 տարի ազատազրկում։ Հարուցված քրեական գործերը պետք է կարճվեն, այնի նույն շրջան, նույն գործերով։ Քրեական հետապնդումները պետք է դադարեցվեն եւ այլն։ Ինչ եմ խոսում ընդհանրապես համաներման ակտի մասին, համաներման օրենքի մասին, ուզում եմ մի բան հստակ հասկանալ։ Համաներման օրենքը ինձ իմ գործողություններում կամ ընդհանրապես քրեական գործի շրջանակներում ամենաքիչը ինձ է հետաքրքիր, ընդհանրապես ինձ հետաքրքիր չի։ Համաներման մասին օրենքը, քանի որ քննարկվեց, այդ մասով ես խոսում եմ բացառապես քրեական վարույթ իրականացնող, քրեական վարույթը իրականացնող մարմնի պարտավորությունների, գործողությունների մասին, այսինքն ինչ էին իրենք պարտավոր անել։ Հետևաբար քրեական գործի հարուցումը ոչ միայն չէր կարող լինել, դրան հաջորդող ձերբակալությունը խայտառակ ապօրինություն էր, խայտառակություն, այսինքն ընդհանրապես չէր կարող նման գործողություն ընդհանրապես իրականացել, հատկապես եթե նկատի ունենանք, որ ձերբակալության հիմքում դրվել էր խուսափելը, փախուստը, կարճ ասած փախուստը, թաքնվելը։ Հիմա հարց է առաջանում, եթե մի արարք, որը որևէ դեպքում չի նախատեսելու պատիժ, որովհետև համաներման մասին օրենքով հստակ արգելված է պատիժի սահմանումը, ով պիտի փախներ ու ինչի պիտի փախներ տվյալ դեպքում։ Բայց ուզում եմ համաներման մասին ակտը, քանի որ ուղղակի ինքը շրջանառվեց, ասեցի, ուզեցի անդրադառնալ այդ մասին, նորից հիշեցնեմ, կրկնեմ, համաներման հետ կապված օրենքը ինձ ամենևին չի հետաքրքրում։ Թեև հատուկնչական ծառայության ղեկավարը լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասեց, որ Արսեն Բաբայանը չի պնդել, որ իր նկատմամբ համաներում կիրառվի, հայտարարում եմ, որ նախ ինձ որևէ մեկը չի էլ հարցրել, և երկրորդը ես չունեի այդպիսի պարտավորություն որևէ բան պնդելու կամ ասելու։ Համաներման ակտով նախատեսված պարտականությունները դրանք վարույթ իրականացնող մարմնի համար են, իրենք պիտի չանեին։ Ինչպես գիտեք, այս ամբողջ գործողությունները միտված են մեկ հիմնական նպատակի՝ հասնել Հրայր Թովմասյանի կամ հրաժարականին, կամ որևէ այլ եղանակով Հրայր Թովմասյանի պաշտոնից ազատելու։ Եվ պիտի հայտնեմ, որ դրա հետ կապված իշխանությունը, քաղաքական իշխանությունը կանգ չի առնում որևէ միջոցի առաջ։ Այսինքն, կա նպատակ Հրայր Թովմասյանից ազատվել, և ես ենթադրում եմ նաև հետո, դրանից հետո ազատվել ընդհանրապես համանդրական դատարանի մնացած դատավորների, բացառությամբ երևի թե մեկի կամ երկուսի։ Եվ այս շրջանակներում քաղաքական իշխանության համար ամենևին միևնույն է, թե ով կլինի ազատազրկված, ով կլինի խոշտանգված, ով կլինի որևէ այլ կարգավիճակում, այստեղ իրենց համար ամենևին արժեք չունի, մարդը արժեք չունի, որովհետև կարելի, այո, Արսեն Բաբայանը թող գնա ապօրինի 22 օր ազատազրկվան, հա, ազատազրկվի, միջև կամ կտա ցանկալի ցուցմունք, իրենց համար ցանկալի, որովհետև երևի թե ենթադրում են, որ խելքը գլուխը կհավաքի,
մի երկու օր կնստի խելքը գլուխը կհավաքի, բայց տեսնում եմ, որ 22 օր նստես, խելքը վաղուց գլուխը հավաքած էր, որտեվ չկար։ Հետևաբար ես իմ 22 օրվա ապօրինի ազատազրկումը համարում եմ նաև ինձ, համարում եմ նաև պատանդ քաղաքական իշխանությունների համար։ Ինչ եմ անելու հետագայում, երևի կլինի ձեզ մոտ այս հարցը։ Նախ ասեմ, որ այս գործով, օրենքով նախատեսված բոլոր հնարավորություններով և չարքելված բոլոր միջոցներով պայքարելու եմ գործի վերջնական և արդարացի ավարտին, հանգուցալուսմանը, ինչ իմ կարծիքով զուտ օրենքի և իրավունքի իմաստով այս փուլում պետք է լինի բացառապես քրեական գործի կարճումը, որովհետև ի սկզբանե հարուցված էր ապօրինի։ Խոսեմ նաև հաջորդ փուլի մասին, երբ ձերբակալումից հետո մեղադրանք առաջադրվեց արդեն 300-ի հոդվածով, որպես օժանդակող, իշխանության յուրացման մասին, սրա մասով ուղղակի կարճ կասեմ։ Այս գործն էլ, իրեպ ես ձերբակալվելուց առաջ սրա մասին հեռուստաընկերություններից մեկով ասել էի, որ հարուցումն ինքնին արդեն հայտարարություն է, որովհետև սահմանադրական դատարանի լիազորություն յուրացնել սահմանադրական դատարանի մեկ դատավորի կողմից կամ որևէ մարդկանց կողմից, որ կարող են յուրացնել և դրա արդյունքում ունենալ մեկ սահմանադրական դատարանի դատավոր, սա ուղղակի իրավաբանների համար ամենաաբսուրդային, ամենաանհասկանալի կամ ավելի ճիշտ ասած իրավական բեսպրիձելն է, այսպիսի մեկնաբանությունները, որովհետև սահմանադրական դատարանի լիազորությունները սահմանված են սահմանադրությամբ, և սահմանադրական դատարանը առաջին ազգանի ընդհանուր իրավասության դատարան չէ, որ մեկ դատավորը հանդես գա որպես դատարան, և նախաքնության մարմինը այս փոքրիկ պրիմիտիվ իրավաբանականի երկրորդ կուրսի ուսանողների կամ նույնիսկ առաջին կուրսի ուսանողների կամ նույնիսկ ոչ իրավաբանների գիտելիքները հավանաբար չունի կամ ունի, բայց նպատակին հասնելու համար որևէ միջոցի առաջ կանգ չեն առնում։ Ինչ եմ անելու հետո։ Այսուհետ բացի իմ քրեական գործով զբաղվելու եմ նաև, հայտարարում եմ, որ զբաղվելու եմ նաև իրավապաշտպան գործունեությամբ, նպատակ ունենալով թեև ուտիկունք լինել բոլոր են մարդկանց, ում նկատմամբ իրականացվի նույնքան ապօրինություններ, կամ թեկուզ դրանց կեսը, կամ ընդհանրապես ապօրինություններ, ինչպես ին իրականացվեց իմ նկատմամբ։ Ես առաջարկում եմ, եթե պաշտպաններն ունեն ասելիք, ասեն, եթե չէ, անցնենք հարցերին, եթե… Երևի անցնենք… Չէ, թե… Անցնենք հարցերին, ունենք ասելիք… Ո՞նց անենք, անցնենք հարցերին… Կարո՞ղ… Իհարկե… Եթե չեմ սխալվում, այդ ձեր նշած հաղորդագրության մեջ նաև իրենք փորձել էին ինչ-որ հիմնավորում բերեն, քանի որ քնչական գործողությունների հիմնական մասն ավարտված է, հետևաբար չի կարող ազդեցություն ունենալ։ Իհարկե ես երբեք էլ չհասկացա այդ ազդեցությունը ինչպես կարող էի ունենալ, որովհետև ինչ ազդեցություն ունենաս, եթե ընդհանրապես հանցավոր արարք գոյություն չունի։ Սա ուղղակի իրավական հերթական ձևակերպումն էր։ Վստահ եմ ավելի, քան որ այստեղ քաղաքական իշխանությունն իր դեմքը փրկելու խնդիր ուներ, շատ արագ տեսնելով, մամուլիս տեղեկանալով, որ այս գործում չկան իրավական օրենքի պահպանման որևէ բաներ, պայմաններ, այսինքն ընդհանրապես պահպանված չի օրենքը, ինչ որ փուլում հասկացա, որ վտանգը մեծանում է, և ինձ ինչքան երկար պահեն ապօրինի կալանքի տակ, այնքան վատ է լինելու մեր բոլորիս Հայաստանի Հանրապետության վիճակը։ Եվ ընդունվեց որոշում ուղղակի փորձ անել ինչ-որ կերպ շտկել իրավիճակը, թեև սա լավագույն շտկման ձևը չէ, պիտի շտկվեր շատ ավելի պարզ, պետք է կարճվեր քրեական գործը, պետք է ներողություն խնդրեին և ամեն ինչ ավարտվեր։ Մի բան ուղղակի ուզում եմ նշել ձեր հարցից դուրս, եթե ունեք այս հարցի հետ կապ, մի բան ուզում եմ նաև խոսել, երևի բոլորը տեղյակ եք, տեսակցությունների և հեռախոսազանգերի արգելքի մասին։ Ինչպես գիտեք, արգելված էր իմ բոլոր տեսակցությունները, այդ թվում մերձավոր ազգականների հետ, այդ թվում երեխաների հետ, կնոջս հետ, և որպես, երբ որ լրագրողները հարցնում էին հատուկ քնչական ծառայության ղեկավարին, թե իվերջո ինչի է արգելված տեսակցությունները նույնիսկ երեխաների հետ, հայտարարվեց, որ դա թյուրիմացություն է։
Հետո իհարկե մերձավոր ազգականների հետ տեսակցությունների արգելքը վերացվեց, բայց ես ձեզ վստահեցնում եմ, քաղաքատրական հիմնարկներում բոլոր այն անձանց պլանավորված անձանց նկատմամբ, որ դրված է մերձավոր ազգականների հետ տեսակցության արգելք, եւ նրանք ունեն անչափահաս երեխաներ կամ անչափահաս թոռներ, այ իրանց բոլորի տեսակցությունները նաեւ անչափահաս երեխաների հետ արգելված են։ Հետևաբար կամ թյուրիմացություն է ամբողջ Հայաստանի Հանրապետությունում ամբողջ այդ ծավալով, կամ թյուրիմացություն չէ, այլ պաճիշ գործողությունների մաս է կազմում այս ամեն ինչը։ Հետևաբար ես նաև իմ իրավապաշտպան գործունեության մեջ պայքարել եմ ոչ այնքան ինձ համար, ոչ այնքան իմ գործով, որքան այն մյուս մնացածի, որոնք առնչվում են այս նույն հնդիների հետ։ Այդ թվում տեսակցությունների արգելքի անհասկանալիությունը, ինչի է կարգը մերձավոր ազգականների հետ տեսակցելու արգելք դրել։ Ինձ որ մեզ կապակցությամբ ես մի քիչ ավելեմ, ինձ համար օրինակ տարօրինակ է, երբ որ վարդ իրականացնող մարմնի ղեկավարը հայտարարում է, որ թյուրիմացություն է տեղի ունեցել, այսինքն թյուրիմացաբար մարդու իրավունք են խախտել։ Ընդհանրապես, երբ որ մարդու իրավունքը խախտվում է, պետք է լինի համարժեք պատասխանատվություն նաև այն անձի, ով որ խախտել է անձի իրավունքը։ Այսինքն իրենք ընդունում են, որ ի սկզբանե նրանք իրավունք չեն ունեցել այդ արգելքը սահմանելու, բայց այդուհանդերձ այդ արգելքը սահմանվել է։ Հիմա կարող է տարիներ անց ասեն թյուրիմացաբար 22 օր նստել է Արսեն Բաբայանը, թյուրիմացաբար ինչ-որ մեկը նստել է դատավճիռ կայացվել, ասենք մի քանի տարի է նստել, այդպիսի բան չի կարող լինել, եթե կա իրավունքի խախտում, պետք է լինի համարժեք պատասխանատվություն այն անձի, ով կայացրել է այդ որոշումը, եւ նաեւ որոշակի պատասխանատվության իր բաժինն ունի նույն այդ անձը, ով հայտարարում է, որ թյուրիմացություն է տեղի ունեցել։ Որտեղ մենք հասկանում ենք, չէ՞, որ այս տիպի գործերը քննիչով չէ, որ որոշվում է, եւ քննիչը չէ, որ իր որոշումներում ազատ է կայացնելու այն որոշումը, ինքը ինչ ինքը ցանկանում է։ Եվ յուրաքանչյուր այսպիսի քաղաքական գործերով յուրաքանչյուր որոշում մի քանի ատյաններում քննարկվում է։ Եվ ուստի ես այստեղ իհարկե թյուրիմացությունը բացառում եմ, բայց եթե նույնիսկ կա թյուրիմացություն, ուրեմն պետք է լինեն պատասխան այնպիսի անձին, ովքեր պետք է պատասխանատվության ենթարկված լինեին։ Ես ներողություն մի հատ մի քիչ ասեմ։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել նաև այն հանգամանքի վրա, որ իմ աշխատանքային պետական համակարգում աշխատանքային փորձը, եւ ես վստահ եմ իմ շատ ընկերներ, իրավաբան ընկերների փորձն էլ կվկայի, երևի թե նաև փաստաբանների, որ այս տեսակի ապօրինությունները Հայաստանի Հանրապետությունում աննախադեպ են, այսինքն որ քրեական գործում չլինի օրենքի պահպանման որևէ կետ, այսինքն որևէ բան, որ պահպանված լինի։ Նման ապօրինությունների ծավալ ես պարզապես երբեք չեմ տեսել, չեմ էլ լսել այդպիսի բաների մասին։